Ah, ժողովուրդ, ասիմ խեղճ մաման միշտ գսեի, Սուզի, չեմ հասկանար աս Facebook-ը ինչ բան մնե։ Մարդիկ իրար չեն ճանչնար, կամ դե կճանչնան, բայց իրար ու չեն սիրե, է, բայց իրար են friend կլան Facebook-ի վրա, ամա, է, կամ թե չեն ուզենա, թե մարդու ծայն լսեն, ամեն ինչը տեքստ կնեն, խշկնիկը գսե, ամեն անգամ ես իմ բարեկամներին գսեմ, «Պապամ, ինձ տեքստ մի արեք, ես ադիգա չեմ գրնա օգտվել»։ Կուզեք իմ հետ խոսեք, է, կանչեք ինձ հեռացայնով, ծայներնուն լսնենք իրար, կամ թե չէ վիզիտ արեք, բադգերներն իրար տեսնենք, աման։ Է, մամաս կսե տեսար Սուզի, Աստված բարկացավ ժողովրդի վրա, անգամ որ իրար ու բադգեր չուզեցան տեսնան։ Է, գսե թե կնացեք, մասկները լունգաբեք ամեն օր, թե մի բադգեր մի տեսնեք, շունի բադգեր պետի ալլա։